Բալուս հայրս դասին մենք կստեղծենք մեր առաջին պրոյեկտը Python-ի միջոցով։ Բարի գալուստ CodeTubes, ամեն շաբաթ մենք ավելացնում ենք տեսակային պրակտիկ վիդեոդասեր ծրագրավորման վերաբերյալ, մեզ մոտ դուք կարող եք գտնել վիդեոդասեր թե սկսնակ և թե փորձառու ծրագրավորողների համար։ Եթե ուզում եք բաց չթողնել հետագա վիդեոդասերը, ապա անպայման բաժանորդագրվեք մեր ալիքին։ Սեղմեք լայք վիդեոները հավանելու դեպքում և կիսվեք ձեր հարցերով ու կարծիքներով մեկնաբանություններում։ Միացեք նաև մեր Facebook-յան էջին և խմբին քննարկումներին մասնակցելու և ՏՏ ոլորտի նորությունները բաց չթողնելու համար։ Եկեք մեր դեսկտոպներին բացենք folder project-ը անվանման։ Ես էս պայն օգտագործում եմ Mac, իմ Mac-ի դեսկտոպին կբացեմ folder, եթե դուք Windows եք օգտագործում, ապա նույնը կատարեք, նույնն էլ նաև Linux-ի օպերացիոն համակարգիչների համար։ Եվ այս project folder-ում էլ կպահենք մեր բոլոր կոդերը այս դասընթացի ընթացքում։ Եկեք հիմա բացենք Visual Studio Code-ը։ Եվ այստեղ սեղմեք Open Folder, կամ եթե այս էջը չունեք, այստեղ գնացեք File և Open, այստեղ գնացեք Desktop և նշեք ձեր Projects Folder-ը, այստեղ սեղմեք Open և եկեք փակենք այս tab-ը, և այստեղ Projects Folder-ի մեջ եկեք բացենք նոր File, այստեղ կարող եք կլիկ անել հետևյալ icon-ի վրա կամ կարող եք գնալ File, New File և ֆայլի անվանումը տվեք firstproject.py և մինչև կոդ գրելը եկեք բացենք նաև մեր տերմինալը այստեղ, սեղմեք տերմինալի վրա վերևում և այստեղ տվեք new terminal և եթե այստեղ ես գրեմ pwd, սա ցույց կտա թե որտեղ եմ ես այս պահին գտնվում, իմ տերմինալը որտեղ է գտնվում այս պահին, այն պետք է գտնվի մեր projects folder-ում, եթե դուք Windows եք օգտագործում, ապա այստեղ գրեք dir և ելի նա ձեզ ցույց կտա, որ այն հիմա գտնվում է projects folder-ում, կլիրանեմ տերմինալը այստեղ և եկեք այստեղ գրենք մեր առաջին Python application-ը, ուղղակի այստեղ տպենք print hello world և save անելու համար սեղմեք Ctrl S կամ այստեղ File և Save և տերմինալում այստեղ գրեք Python և դրանց հետո գրեք ձեր պրոյեկտի անվանումը, այստեղ գրեք First, First-ը գրելուց հետո եթե թաբանեք, ապա այն ավտոմատ կերպով կլրացնի ամբողջ ֆայլի անվանումը Python firstproject.py և այստեղ Enter արեք և այստեղ կտեսնեք, որ այն մեր command line-ում հաջողությամբ տպեց Hello World-ը, սա կլինի մեր առաջին application-ը Python-ի միջոցով։ Հիմա եկեք հասկանանք, թե ինչպես է աշխատում հետևյալ command-ը այստեղ, ուրեմն մեր համակարգիչը չի հասկանում, երբ որ մենք գրում ենք print hello world, նա չի հասկանում, թե այստեղ մենք ինչ ենք գրել, ու որպեսզի մեր համակարգիչը կարողանա հասկանալ մեր կոդը, նախ այն պետք է կոմպիլացիա անենք, մեր կոդը կոմպիլացիա պետք է անենք համակարգչին հասկանալի լեզվով, իսկ համակարգիչը հասկանում է 0-ներ և 1-եր ընդամենը, այստեղ մենք եթե ինչ-որ print ենք գրում կամ hello world ենք գրում, string ենք ինչ-որ գրում, նա սա չի հասկանում։ Ուրեմն, երբ որ մենք այստեղ գրում ենք Python firstproject.py, այստեղ մեր Python ծրագրի միջոցով մեր firstproject.py-ում գտնվող ամբողջ կոդը մենք կոմպիլացիա ենք անում, այսինքն ձևափոխում ենք 0-ների և 1-երի, և նոր մեր համակարգիչը կարողանում է այն հասկանալ և execute անել այդ application-ը և այստեղ ցույց տալ այդ կոդի output-ը։ Եվ սա էլ մեր հենց առաջին պրոյեկտն էր Python-ի միջոցով։ Այստեղ եթե ուզում եք մեծացնել ձեր ֆոնտի չափերը text editor-ում, կարող եք control-ը սեղմած պահելով plus կնոպկայի վրա սեղմել ստեղնաշարում։ Եվ այն կմեծացնի ձեր text editor-ի չափերը։